Օբամաքեյր օրենքը ստիպում է ամերիկացիներին ձեռք բերել մասնավոր բժշկական ապահովագրություն՝ տուգանքների չընդարկվելու համար։ Չնայած հանրապետականները վերահսկում են երկրի գործադիր և օրենսդիր իշխանության ճյուղերը, նրանց այդպես էլ չհաջողվեց հետ կանչել Օբամաքեյրը։ ԱՄՆ սենատում սենատոր Ջոն Մաքքեյնի քվեարկությունն ընդդեմ հանրապետական նախաձեռնությանը թույլ չտվեց հանրապետականներին վերացնել Օբամաքեյրը։ Այժմ առաջ է քաշվել նոր օրենսդրական նախագիծ, որով ապակենտրոնացվում է առողջապահության ոլորտը, ֆինանսական միջոցները տրամադրելով նահանգներին։ If you believe you're Եթե գտնում եք, որ ձեր նահանգը պետք է ունենա ավելի շատ միջոցներ, ավելի ճկուն լինի եւ ունենա ընտրության իրավունք, քվեարկեք մեր նախաձեռնության օգտին։ Եթե հանրապետականները պայքարում են առողջապահության ոլորտում դաշնային իշխանության դերի նվազեցման համար, դեմոկրատների մոտեցումները կտրուկ տարբերվում են, քանի որ նրանք համընդհանուր մի համակարգի կողմնակից են, ուր ԱՄՆ կառավարությունը պետք է ունենա կենտրոնական դեր։ Դեմոկրատ սենատոր Էլիզաբետ Ուորենը գտնում է, որ Միացյալ Նահանգներում յուրաքանչյուր ոք ունի հիմնարար առողջապահություն ստանալու իրավունք։ Մեկ այլ դեմոկրատ սենատոր Բերնի Սանդերսը Կանադայի եւ Արևմտյան Եվրոպայի օրինակով համընդհանուր առողջապահության համակարգի ստեղծման կողմնակից է ու հիմնական ջատագովը։ We begin the long and difficult struggle. Մենք երկար ու դժվարին ճանապարհ ենք սկսել փոխելու համար իրավիճակն ԱՄՆ-ում, որն աշխարի միակ հզոր տերությունն է, որը չի ապահովում առողջապահություն իր բոլոր քաղաքացիներին։ Սանդերսը առաջարկում է ավելացնել ծրագրերն ամերիկացի թոշակառուների ու մնացած այլ սոցիալական խմբերի համար առողջապահության ֆինանսավորումը հանձնելով դաշնային կառավարությանը։ Հանրապետականների համար կենտրոնացված պետական առողջապահական համակարգը ընդունելի չէ, որը ըստ որոշ հանրապետականների երկիրը կհասցնի սնանկության։ Հանրապետականներն ունեն մինչև այս ամսվա վերջ ժամանակ, որպեսզի անցկացնեն իրենց առաջարկած օրինագիծը։ Հակառակ պարագայում օրենսդիրները ստիպված կլինեն ավելի ուժեղացնել գործող օրենսդրությունը, հայտնի որպես Օբամաքեյր, որը նվազեցրեց առանց բժշկական ապահովագրության ամերիկացիների թիվը, սակայն գրանցեց շատ նահանգներում ապահովագրության վճարումների աճ։ Չնայած դրան, որ բացառվում է, որ այսօր կենտրոնացված առողջապահության համակարգի վերաբերյալ դեմոկրատների օրինագիծը հավանության արժանա հանրապետական կոգրեսում, սակայն այս հարցի վերաբերյալ քննարկումները կարող են արձագանք ստանալ հասարակության մեջ։ Արամ Ավետիսյան, Ամերիկայից, Վաշինգտոն։